Բարի երեկո բարեկամներ, 5-ից 7-րդ դարերի տեղեկությունների համաձայն Արցախը եղել է Մեծ Հայքի 10-րդ նահանգը ունենալով 12 գավառ։ Մինչև 4-րդ դարը ներառել է նաև Սևանա լճի ավազանի արևելյան հատվածը։ Հյուսիսում և արևելքում սահմանակից էր Ուտիկ նահանգին, հարավում Փայտակարանին, արևմուտքում Սյունիքին։ Սկզբնաղբյուրներում երկրամասը կոչվել է նաև Արձախ, Ծավդեից աշխար, փոքր Սյունիք։ Պատմական այս փաստերը վկայում են, որ Արցախ Սյունիք ընդհանրությունները վաղեմի են ու մինչ այսօր էլ ակնառու։ Խորենացին է խոսում, Փավտոս Բյուզանդ, Անանյաս Շիրակացի իր աշխարացույցում, ուրեմն Սյունիք աշխարի գավառները թվարկելիս տալիս են Հաբան գավառի անունը, Գորիս հնում կոչվել է Հաբանդ, եւ տալիս են մյուս Հաբանդ, սա արդեն Արցախում, այսինքն եւ Արցախը եւ Սյունիքը ունեցել են Հաբանդ գավառներ։ Սերգեյ Հախվերդյան, պատմաբան, պատմագիտության դոցենտ։ Արցախի Հաբանդ գավառը նաեւ ունեցել է ուրիշ անուններ՝ Սիսականի կոտակ, փոքր Սյունիք եւ Սիսականի ոստան, այսինքն Սյունիքի նախարարների նստավայր։ Այլ խոսքով նրանք վարչականորեն երևի միասնական են եղել, հետագայում նոր սկսել են բաժանվել։ Խորենացին խոսում է Մեծ Սյունիքի մասին, փոքր Սյունիքի մասին, փոքր Սյունիք նկատի ունենալով այդ Հաբադի տարածքը, որը ընդգրկում է ներկայիս ԼՂՀ-ի Մարտունու շրջանի հարավային մասը եւ Հադրութ։ Արցախի մասին խոսք կա, Արցախի իշխանի մասին խոսք կա Սյունիքի թագավորության ընթացքում։ Սյունիքի վերջին թագավորը, որ իշխել է 1166-1170 թվականին, եղել է Հասան Գերակարեցին, Խաչենցի։ Նրան ամուսնացին Սյունիքի թագավորի աղջկա հետ, Կատայի հետ, որպեսզի այդ երկու միասնական իշխանությունները կարողանան թուրս սելջուկների դեմ պայքարել, սակայն դա չհաջողեց։ Բաղաբերդը ընկավ 1170 թվականին Սյունիքի թագավորության վերջին հենակետը եւ Հասան Գերակարեցին իր կնոջ Կատայի հետ մեկնեց Խաչել։ Սյունիքում հայտնի Պռոշյան իշխանները եւ ողջ Հայաստանում հայտնի սերում են Արցախից։ Նրանք մեծ գործեր են կատարել Սյունիքի տարածքում, եղել են Գլաձորի համասարանի հովանավորներ, նրանցից են սերում Քաշաթաղի Մելիքության Մելիք Հայկազյանները, որոնց կենտրոնը եղել է Խանածախը։ Շարունակելով ասեմ, որ կան նույնանուն բնակավայրեր եւ Սյունիքում եւ Արցախում Քարահունչ բնակավայրը կա, Տեղ, Տող գյուղերը կան, եւ վերջապես Արցախի Խանածախը հիմնվել է այստեղից գնացած խանածախցիների կողմից։ Գորիսի Խանածախի ժողովուրդը գաղթեց, նրանց առաջնորդները գաղթեցին խուսափելով պարսկական հաշվի հարդարից, որովհետև նրանք սպանել են պարսի կառավարչին եւ մեկնեցին Արցախ, դա 17-րդ դարն է արդեն, եւ այնտեղ հիմնեցին նոր Խանածախ եւ նույնանուն Մելիքություն Խանածախի Քաշաթաղի Մելիքություն։ Այնպես որ Սյունիք Արցախ կապերը դարերով են գալիս, քաղաքական կապերը։ Դավիթ Բեկի շրջանում Մղթաս Պարապետի օրոք դա նաև ռազմական կապերի վերածվեց։ Մղթաս Պարապետը օրթահոված է Գորիսում, Խնձորեսկում, գիտեք, որ հյուսիսային Արցախից էր, Գանձակից էր։ Այդպիսի սերտ կապեր հաստատվեցին Սյունիքի եւ Արցախի միջև, եւ այդ կապերը շարունակվեցին հետագայում ավելի սերտ։ 1783 թվականին, երբ Ղարաբաղի Մելիքները նամակ էին գրում Պատյոմկինին, այդ նամակի տակ ստորագրեց նաեւ Զանգեզորի Մելիքը, Զանգեզորի Զանգազորի Մելիքը, այնպես որ նրանք ուրեմն քաղաքական հայացներով են միասնական էին Ռուսաստանի հետ առիջություններում, այդպիսի կապեր են եղել, իսկ հետագայում այդ կապերը ավելի սերտացան եւ 19-րդ դարում, եւ 20-րդ դարում, եւ այսօր այդ կապերը շարունակվում են։
1868 թվականին ցարական ռեֆորմով ստեղծվեց Էլիզավետ Պոլի նահանգ, եւ այդ նահանգի կազմում առանձնացավ Զանգեզուր գավառը։ Հարկավոր էր ընտրել գավառակենտրոն տեղ, 3 թեկնածուներ կային բնակավայրերի իմաստով, եւ ընտրվեց Գորիսը, Գորիսի տափարակը, որտեղ որևէ շենք կառուցած չէր, այդ տափարակի դիմաց 5 Գորիսներ, որոշեցին այստեղ կառուցել գավառակենտրոն քաղաք։ Եվ հիմնադրման թիվը համարվում է 1870 թիվը։ Դրա մասին վկայում է նաև Աքսել Բակունցը, թե ինչպես ստեղծվեց քաղաքը, քանի սարժեն հողամաս տրվեց բնակիչներին, փողոցները ինչպես գծվեցին եւ այլն։ Իհարկե, քաղաքաշինական նորմերի համապատասխան փողոցները արվեցին, լայնությունը, մայթերը եւ այլ ցարական քաղաքաշինության։ Եվ սկսվեց կառուցել։ Գորիսի առաջին շենքերը ինձ ասել են, որ մասնակցել են շենքերի կառուցման, մասնակցել են նաև Շուշեցի վարպետներ։ Դա սպիտակ քարից, չեչոտ քարից, որ մենք կոչում ենք շոր քար, կառուցված շենքեր են, մեկը կիսավեր, շատ բարձր, 3 հարկանի։ Ինձ ասացին, որ Շուշեցի վարպետներ են աշխատել, և նրանց մոտ աշխատել են նաև Գորիսեցի վարպետներ, բնականաբար նրանք վարպետած դասեր են ընդունել Շուշեցի վարպետներից։ Բայց հետագայում Գորիսի քաղաքաշինությունը անշուշտ իր ուրույն դեմքն ունի, որովհետև նույնիսկ շինաքարը տարբերվում է Գորիսի քաղաքաշինության և Շուշի քաղաքաշինության։ Նրանք օգտագործել են սպիտակ քար, այստեղ օգտագործվել է որցաքար, բազալտե քար, որ ավելի դժվար էր մշակել։ Մի խոսքով, այդպիսի սերտ կապեր կային, և քաղաքը զարգացավ, և դարավերջին այստեղ ժամանեց Լեոն, այստեղով անցավ և գրել է այդ մասին, և նա մտավ Գորիս, հիմնադրվող Գորիս քաղաք, ասաց, որ այս քաղաք ուզում է զարմացնել իր եվրոպական տեսքով, բայց շատ փոքրիկ է առայժմ, իսկապես այդ ժամանակ շատ փոքր շրջանակ էր ընդգրկում, և Լեոն նկարագրում է քաղաքաշինությունը, Գորիսի քաղաքաշինությունը, նրան դուր էր եկել եվրոպական տեսքով փողոցներ եւ այլ եւ այլ, ուզում է զարմացնել, ասում է, բայց հպարտ Շուշեցի մոտ իհարկե դժվար էր զարմացնել Լեոին։ Այնուամենայնիվ դրանից հետո Գորիսը զարգացավ, քաղաքի կոչում ստացավ 1903 թվականին, գավառական քաղաքի կոչում, փողոցները անվանակոչվեցին, շինություններ եղան մեծ, բայց կապը մշտապես եղել է մանավան Շուշիի հետ, կապը մշտապես եղել է։ Արցախի ուսումնիքի բարբարի, կենցաղի, մշակույթի տարերը ընդհանրություններ շատ ունեն։ Ընդհանրություններ և իհարկե տարբերակումներ կան ժողովրդական ճարտարապետության մեջ։ Գորիս ու Շուշի քաղաքների դիմակիսն անհամեմատ նմանություններ ունի։ Կարծես մի ձեռքով են գծեր արվել ու հետագայում կառուցվել։ Մեծ վաստակ ունեցող ճարտարապետների վերլուծություններն էլ ասաց Սենահավաստում։ Դեռևս դպրոցական տարիներին 8-րդ դասարանում մենք էքսկուրսիա կազմակերպեցինք դեպի Ստեփանակերտ Շուշի, և ես առաջ անգամ այնտեղ տեսա այրված հայկական թաղամասի բնակելիները ու խիստ նմանություն տեսա Գորիսի և Շուշիի հայկական թաղամասի տների միջև։ Քարի շարվածքի ձևը, որմասյունների օգտագործումը, բացվածքների սրբատաշ քարերով շարը, բոլորը հիշեցնում էին Գորիսը։ Սևադա Զաքարյան, ճարտարապետ, Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարության ոսկե մեդալակիր։ Իհարկե, ես առաջնություն չեմ ուզում տալ կամ պատմական այդպիսի ցանկություն չունեմ զուգահեռներ տանեմ, թե որը որից է ազդվել, համենայն դեպս մի տարածաշրջանի ժողովուրդ ենք, և բնականորեն ժողովրդական ճարտարապետության այդ սկզբունքները պահպանվել էր և Սյունիքում, և Արցախում։ Արցախի և Սյունիքի տարբերություններն էլ են ակնհայտ, նմանություններն առավել ակնհայտ են, հենց Շուշիի ու Գորիսի ճարտարապետության ընդհանրությունները ակնհայտ են, նրանք ունեն նույն ձևի շարվածք, նույն ձև քիվեր, նմանատիպ սվաղներ պատերի վրա, նմանատիպ կամարներ և կիսակամարներ, այսինքն, եթե դրանք
մի մարդու աչքերը կապես տանես երկու տեղն էլ, նա չի մտածի, որ ուրիշ քաղաք է անգել։ Նա կմտածի, որ սա հենց նույն քաղաքի շարունակությունն է։ Այստեղ միայն տարբերությունը քարի ընտրությունն է։ Բնականաբար Գորիսում բազալտն էր, բազալտով էին կառուցում, Շուշիում կրաքարն էր, կրաքարով էին կառուցում։ Բայց այնտեղ բավականին մեծ քանակությամբ էլ օգտագործված է բազալտը, այնպես որ դա նույն շնչով կառուցված քաղաքներ են։ Յաշա Խաչյան, ճարտարապետ։ Եվ ոչ միայն դա, Ստեփանակերտում էլ նույն ձևով կան փողոցներ, տներ, որոնք նույնությամբ կրկնում են Գորիսի տները եւ հակառակը։ Թումանյան փողոցի վրա ես մի քանի տուն այդպեսին տեսել եմ, որոնք շատ հոգեհարազատ են Գորիսեցուն եւ Գորիսի տներն էլ հոգեհարազատ Ստեփանակերտին։ Այնպես որ դա պատահական չի, բնականաբար հարևան քաղաքներ են եւ պիտի մեկը մյուսի ազդեցություն ունենան։ Կառուցման ժամանակ կային 3 տեսակ ճարտարապետներ ցարական ժամանակաշրջանում, հին փաստաթղթերի վրա, մոմլաթի վրա գծած գծագրերի վրա պարզ երևում է, կար գրաժդանսկի ինժիներ, որոնք նախագծում էին միայն հասարակական կառույցներ, ու նրանք հիմնականում հայեր էին, կար ինժիներ արխիտեկտոր, որոնք նախագծում էին հասարակական կառույցներ, նրանց մեջ արդեն ընդգրկված էին ավելի շատ մեծ քանակությամբ ռուս մասնագետներ, եւ կային ստուդենտ արխիտեկտորներ, որոնց հանձնարարված էր փոքր տների նախագծումը, բայց նրանք բոլորը համահունչ էին անում։ Օրինակ ճարտարապետական տեսանկյունից Գորիսը դա այն քաղաքը չէ, որտեղ ասես այս շենքը Գորիսում աչքի ընկնող է։ Գորիսը ամբողջական է, նա պիտի ընդհանուր նայես։ Երբ ընդհանրությունից դուրս ես գալիս, արդեն մի տեսակ կորչում է, ինչ որ մարմնի մի մասը պակասում է, եւ դրա համար նա ամբողջական պիտի նայի քաղաքին։ Այն ժամանակ բավականին մեծ ուշադրություն են դարձրել, այս մի շենքը սրանից շատ բարձր չլինի, այս մեկը սրանից շատ ճոխ չլինի, կամ ընդհակառակը շատ բան չլինի, եւ համահունչ էր դառնում քաղաքը, ամբողջական էր դառնում։ Այնպես չէր, որ մի ձեռքը երկար էր մարդու, մյուսը կարճ, կամ մի աչքը մեծ էր, մյուսը փոքր, ի տարբերություն հիմիկվա առասների։ Եվ այդ առումով քաղաքը շահեց, բավականին մեծ գեղարվեստական արժեք ունեցավ։ Նույն ձևով էլ Շուշինա, Շուշին էլ է միանգամից կառուցվել, եւ նրանք բոլորը համահունչ են, մի տոն ու մյուսի վրա։ Նա չես կարող ասես, թե ես մեկ ավելի լավն եմ, մի քանի շենք կա, որոնք բնականաբար պիտի ավելի մեծ լինեին, դա խանի դատարանն էր, դա մի խոսքով մի քանի հասարակական շենքեր, եւ բնականաբար ռեալական դպրոցը, որ հսկայական կառույց է, բնականաբար նրանք պիտի մեծ լինեին, բայց իրենց մեծությունով հանդերձ նրանք չեն խախտել ընդհանուր ռիթմը։ Նրանք ոչ թե մեծ են, այլ համապատասխանաբար մեծացել են, ոչ թե փուչիկին ման փչել մեծացրել են, այլ իրանք էլ նույն ձևով պարունակում են նույն չափի կամարներ, նույն չափի պատուհաններ եւ դռներ։ Նրանք մարդուն մոտ են, ավելի ինտիմ են միջավայրին, նրանք ակցենտ չեն միջավայրում, նրանք համահունչ ձևով իրանց մեծությունով եւ փոքրությունով տարածված են ամբողջ լանդշաֆտով մեկ, նույնն էլ հին Գորիսը։ Ես կենտրոնում սկսվել է առաջին շենքերի կառուցումը։ Բնականորեն կան փաստաթղթեր, արխիվային նյութեր, դեռևս հին Գորիսեցիների տներում պահպանված, որոնք ուղղակի հուշում են, ու որտեղից կարողանում ես եզրահանգել, որ փաստորեն ցարական Ռուսաստանի բարձրաշան զինվորականների նախագծով է իրականացվել Գորիս քաղաքի կառուցապատումը։ Այսինքն բոլոր այդ գծագրերի վրա կան նրանց ստորագրությունները ու չինական տուշով արված գծագրերը։ Տես նյութեր կան քաղաքում շատներում, ես էլ ունեմ դրանց պատճենները, ու մտածում եմ, որ երևի ժամանակն է արդեն ինչ-որ մի գործիքով այդ մասին գրել այդ մասը։ Այս հրապարակում փաստորեն պատմական Գորիսից մնացել է երևի պասաժը, այս սյունաշարերով կառույցն է, վերակառուցվել է տանիքը, նոր տեսք է ստացել։ Իհարկե
մասնագետների կարծիքով այդ տանիքը մի քիչ ավելի ճնշող տպավորություն է թողում, քան առաջ կար, բայց ժամանակին այս պասաժը, որը փաստորեն կրպակների շարքը եղել երկու կողմից, իր սրահով ծառայել է Գորիսին և առետրի աշխուշ վայր է եղել։ Իմ դիմաց գտնում եմ մի շենք, Գալուս Բադիրյանի մեծահարուստ տունն է, որի կին եղել է ծագումով Շուշեցի։ Այս տանը Անդրանիկ զորավարը Բադիրյան Գալուստի հետ թե են խմել այս հրապարակում։ Եթե ուշադրություն դարձնենք, այն պատշգամբի տակ կա հուշաքար, որտեղ գրված է, որ 18-19 թվականներին զորավար Անդրանիկը Բոսասխունջ իր խոսքը ասել այս պատշգամբից։ Բադիրյանների օջախում ես հաջախակի եմ եղել, իրենց տանը ցույց տվեցին նաև տան կահկարասիներ և այն շիշը, որով Բադիրյանները և զորավար Անդրանիկը ըմպել են քթի հողի։ Եվ շատ հետաքրքիր, ինչ-որ շատ ձեավոր տեսք ունեցող շիշեր, որը պահպանվել է մինչև հիմա։ Խորհրդային տարիներին, իհարկե, անշուշտ սխալներ քաղաքաշինական առումով թույլ տրվեցին, որովհետև քաղաքի կենտրոնում քանդում էին հին տները և նրա տեղ կառուցում էին տուֆակեր տներ, որ բացարձակապես Գորիսի ճարտարապետությանը համահունչ չէր։ Այսինքն քաղաքի կենտրոնում կառուցեցին գործարաններ, որը պետք չէր, տիպային 5 հարկանի շենքեր, որը նույնպես դրա անհրաժեշտությունը չկար, ու մենք որոշակի առումով քաղաքը տուժեց դրանից։ Պահպանելը սկսվեց երևի այն ժամանակ գլուխ գովալ չելի, երբ որ 1983 թվականին ես եկել եմ Գորիս որպես գլխավոր ճարտարապետ աշխատելու, ուղղակի հարց բարձրացրեցին կառավարության առաջ, այն ժամանակ նախարարության պետչինի առաջ, որ պետք է թողնել քաղաքը հանգիստ, կենտրոնը, և նոր տարածքների վրա կառուցել քաղաքը, ասենքը ընդլայնել, որովհետև դրա պահանջը կար։ Ու սկսեցինք մենք վերակառուցել 5 քաղաքը հնարավորին չափով, ինչքան որ կարողացանք։ Ժամանակին հուշարձանների վերանոգման վարչությունը հանրապետության զբաղվում էր Գորիսով և ուզում էր Գորիսը դարձնել, պատմական կենտրոնը դարձնել Արգելոց թանգարան։ Այդ նախագծերը արվեց, Երևանում քննարկվեց, բայց տենց էլ թղթի վրա մնաց, որովհետև ֆինանսական ներդրումներ պետք է արվեր ու չարվեց տենց, ցավոք սրտի։ Մեղ կար համարակալած, դասակարգված, բոլոր պատմական արժեք ներկայացնող ժողովրդական տները, կառույցները, ու դրանցից շատերը մնացել ա քաղաքում, եթե մենք փողոցներով քայլենք, մենք կարող ենք տեսնել այդ տները։ Ժամանակից մարդու համար ինչ հոսք այսօր տներում պիտի ամեն պայման ունենան, և տաք ջուր, և սառը ջուր, և գոյուղի բնականորեն։ Ժամանակին այդ տները, որոնք պատմականորեն այս քաղաքում կառուցած հին տները, չեն ունեցել այդ պայմանները, բայց նաև ասեմ, որ մի քանի շրջան է ունեցել քաղաքի զարգացումը, ասենք երկրորդ գլխավոր հատակիցը ճարտարապետ Խոյեսյանի գծածն է եղել 1946 թվականին, նա ընդամենը փողոցները շարունակել է հյուսիսարևմտյան ուղղությամբ, բայց պահպանելը ուղղանկյուն հատակվեցային սխեման, ասենք փող ուղղած փողոցների այդ սխեման պահել է, բայց տները, ասենք, չունեին կոմունալ հարմարություններ, ասենք նրանց առաջարկ էր հիմնականում օգտագործվել կրպակներ որպես խանութներ, ասենք արհեստանոցներ, երկրորդ հարկում հիմնականում բնակվել են, բայց հետագա շրջանում, երբ որ մարդկանց ժամանակից մարդու պահանջները բավարարելու անհրաժեշտ եղել, լրացուցիչ կցակառուցներ ավելացնեն շենքին, որպեսզի պայմաններ ստեղծեն խոհանոցի, սանհանգույցի և այլի համար, դրա համար ինչ որտեղ մի շրջանում տուժել է քաղաքը դրանից։ Հիմա իհարկե 80-ական թվականներին անցած դարի պիտի ասել, որ արդեն մենք նախագծեցինք ժամանակից տներ,
բայց բոլոր քաղաքային պայմաններով սովետական շրջանում շատ քաղաքաշինական խրթին օրենքներ կային։ Չէին թույլատրում 60 քառակուսի մետրից ավելի բնակելի տուն ունենալ մարդը։ Բայց 60 քառակուսի մետրը ընդհանրապես գորիսից ու մի հատ այն զալ են ասում ընդհանրապես։ Այսինքն այն ընդհանուր սենյակը, ճաշասենյակն է։ Միթե հնարավոր էր մի սենյակով, ասենք, բավարարվի։ Բնականորեն բանջ կար, որ սի տունը ունենա բոլոր պայմանները, ննջարաններ, խոհանոց, սանհանգույց եւ իհարկե ճոխ ճաշասենյակ կամ հյուրասենյակ։ Դե մենք նախագծեցինք նոր տներ, բայց պահպանելով հին ճարտարապետությունը, ասենք ժողովրդական ճարտարապետությունը պահելով, այն սկզբունքները պահելով կենցաղային նոր պայմաններ ստեղծեցինք այդ տներում, որը շարունակում է միշտ հիմա եւ շատ կար ժամանակ, երբ որ 90-ական թվականների անցյալի սեփականատերերը գալիս էին ասում են մենք մեր տան ճակատը ուզում ենք քանդենք նորից կառուցենք, ասենք որ ավելի տեսքի բերենք, էլի ասենց շրջանում ապրել ենք մենք։ Նմանություններով հանդերձ Արցախ Սյունիք ժողովրդական ճարտարապետության մեջ առանձնահատկություններն ակնառու են՝ պայմանավորված կլիմայով, կացությամբ, ժողովրդական ակունքներով, տեղական շինանյութով։ Իհարկե, այլ ժողովուրդների հետ շփումները ևս փոխազդել են ճարտարապետության ոճի վրա։ Շուշում ժողովրդական տունը ունի միայն բակ, տնամերձայգի չունի։ Այնտեղ եթե դուք քայլեք Շուշի փողոցներով, կտեսնեք, որ տունը առանձնանում է իր բակով ու ընդհանրապես այդքանը։ Նու գալիս է դանրանից, երևի որ նա մշակութային քաղաք է եղել, ավելի շատ առետրական քաղաք է եղել, նրանք այգեգործությամբ չեն զբաղվել։ Բայց բնակվելու համար Գորիսը մի քայլ առաջ էր անցել, այս այն հատակագծով որ կառուցապատվել է քաղաքը, որովհետև յուրաքանչյուր տուն ուներ ոչ միայն բակ, այլ նաև տնամերձ այգի։ Ու այդ տնամերձ այգին 1800 քառակուսի մետր էր, որը թույլ էր տալիս բնակիչներին իրենց բանջարաբոստանային կուլտուրաներով իրենց կենցաղային հարցերը լուծել։ Այդ տարբերությունը երևի թե դա է, բայց ճարտարապետական առումով շենքերի տեսքը, ասում եմ, որմնասյուները, պատշգամբները, պատուհանների եզրակարերը շատ խիստ նման է։ Անգամ մենք ժողովրդը այդպես է օգտագործում, քարիկարանները փակում ենք մենք գրի շաղախով, չէ՞, բարք հաշեն ասում, այդ բարակ քաշել խոսքից է երևի։ Ստեղ հիմա որ ցույց տամ, այն տեսնում եք այն սպիտակացրած այդ պատերը, այդ կարանները, որ փակացան, այլ կտրովի բարք հաշեն ասում, որովհետև վարպետը մալայով կտրում է, կարողանում է կտրել ու ավելի գեղեցիկ տեսք տալ։ Շուշիում, ասենք ռեալական դպրոցում Շուշիի, չէ՞, եթե այդ շենքի ճակատին որ նայես, մեր հին տները նույն ձևով արած այդ բարքաշը, ասինքն ճիշտ եւ ճիշտ նույն կրկնությունն է։ Ու զարմանալի չէ, ես ասում եմ, որովհետեւ մենք մի տարածաշրջանում ենք ապրում, այնպես որ իրարից ընդօրինակել ենք բնականորեն։ Ես ասեմ, որ ի տարբերություն Ստեփանակերտի, որտեղ քիչ քարագոս վարպետներ կան, Գորիսում շատ են եւ երիտասարդներ էլ կան, ես կարող եմ ցույց տալ, ասենք ժամանակակից տուն իմ նախագծով արված, որ դուք կզարմանաք, որ հանրապետության մայրաքաղաքում կարող այդպիսի վարպետներ չունենա։ Ուղղակի ստեղ սիրում են քարի գործը, այո, եւանում են։ Կար ժամանակ, երբ որ ես նոր եի եկել հենա Գորիս, ասենք կամարածեր թաղ կապելու այդ շարի ձևը վարպետները չգիտեին, ոնց անեն քարը, ոնց տաշեն, որպեսզի կամարը մաքուր ստացվի։ Բայց դե մենք աշխատեցինք իրանց հետ ու հիմա երիտասարդները խոսք չունեն, առանց մեզ կարողանում են այդ ամեն ինչ անել։ Բնակավայրի հնամենիությունը պատմական տվյալներից բացի փաստում է ճարտարապետությունը։ Ժամանակի անիվ նանզոր պիտի գտնվի փոփոխել կամ խամրեցնել տվյալ քաղաքի դիմագիծը։ Ժամանակակից ճարտարապետների գնահատմամբ հայկական բնակավայրերում, այդ թվում և Գորիսում ու Ստեփանակերտում, ժողովրդական ճարտարապետության հիմքերը խարխլվում են, իսկ սա անհանդուրժելի է։ Ստեփանակերտում մի քանի փողոց կա, որոնք որտեղով անցնելով զգում ես, որ դու գտնում ես այդ շատ մարդկային դիմ քաղաքում, բայց այսօրվա դրությամբ, երբ արդեն ասում են պահանջները փոխվել են եւ ստիպված են երկու հարկի փոխարեն 12 հարկ կառուցել կամ ներմուծել քաղաքին ոչ հարազատ շինարարական նյութեր, դա արդեն դառնում է ոչ թե Ստեփանակերտ, այլ նմանատիպ քաղաք, ինչպիսի Երևանն է, ինչպիսին Բաքուն է, ինչպիսին Թիֆլիսն է, դա շատ վատ ազդեցություն է, նույնիսկ բարձահարկ շենքերը, որոնք կառուցում են
դրանց մեջ էլ պիտի լինի էլեմենտներ, որոնք կրկնում են Ստեփանակերտի ճարտարապետական տարերը։ Հակառակ դեպքում էլ տարբերություն չլինի։ Ընդհանրապես ցանկացած քաղաքում ցանկացած շենքի վրա պետք է շատ զգուշորեն մտնել ամեն ինչին։ Եթե օրինակ վերցնենք Նյու Յորքը իրանց երկնաքերներով կամ Դուբայի իր երկնաքերներով, այնտեղ պարտադիր չի ինչ-որ ճարտարապետական դետալ դնել եւ այլն եւ այլն։ Նրա ամբողջությունը կայանում է իր բարձրահարկերի մեջ։ Նույնիսկ տեղ բարձրահարկը այդ բարձրահարկերի մեջ կնայվի, որտեղ նրանց շեշտը դրված է բարձրահարկ շենքերի վրա։ Իսկ Ստեփանակերտը կամ Գորիսը կամ առավել ևս Շուշին, այնտեղ այդ դեպքում արդեն պիտի այնպեսի լուրջ մոտեցում ցուցադրվի, որտեղ այդտեղ ամեն դետալը նշանակությունն ունի եւ շենքը առանձին չպետք է նայել, նա պետք է նայել իր միջավայրի մեջ, իր քաղաքի մեջ։ Հակառակ դեպքում նա կդառնա կարմիր կոճակ սև կոճակների կողքին։ Եվ ոչ մեկ այդպեսի շոր չի ակնի, բայց այսօր գնում է այդ տենդենսը։ Պետք է շատ զգուշ լինել, շենքը չնայել միայն։ Կարող է շենքը շատ սիրուն է առանձին վերցրած, բայց նա միջավայրում չնայվի։ Դրա համար այդպեսի քաղաքներ, ինչպիսին Գորիսն են եւ Շուշին են, ահավոր եւ առավել զգուշություն պետք է ցուցաբերել նախագծման ընթացքում։ Մի քանի անգամ եղել է վերջին տարիներին, ես գիտեմ, որ մի շատ ավելի շատ ժամանակից տներ են կառուցում։ Պիտի իհարկե մտածի, որ հինը պահի։ Ասենք հինը պահելը որ ավանդական է պիտի պահել, որովհետև դու որևէ, ասենք, տուրիստի օրինակ չես զարմանացնի ժամանակից տներով, որովհետև դրանք հոգնել են այդ տների մեջ արդեն եվրոպաներում։ Իրենք ուզում են այն կենցաղով, որ հայ մարդը ապրել է, տեսնել այդպիսի տան մեջ մարդուն։ Նու բնականորեն դրա համար է պիտի պահպանել այն կենցաղային պայմանները եւ այն ավանդույթները ճարտարապետական, որ ժամանակի մեր ժողովուրդ ունեցել է։ Մարդու հետ մտերմանալու ամենակարճ ճանապարհը հումորն է։ Հենց հումորի միջոցով էլ շատ փակ դռներ են բացվում, մարդիկ մերվում են, բարեկամանում։ Սյունիքսու եւ Արցախսու հումորն էլ ընդհանրություններ ունի։ Հարևանությամբ ապրող մարդիկ նմանվել են միստուկացով, սովորություններով, բնավորությամբ։ Եվ այս ամենի հիմքում նաեւ պարզ իր մեջ չարություն չպարունակող հումորն է։ Ինչպես բոլոր քաղաքներում, Գորիսն էլ ունի իր հումորասեր մարդիկ, կատակասեր մարդիկ, եւ նրանք քաղաքի համն ու հոտն են։ Նրանցով են շատ բան հիշում, թեկուզ ուրիշ ոչինչ չհիշեն, բայց նրանցով էլի լիքը բաներ են հիշում։ Օրինակ, մենք կողքում մի հատ հարևան ունենք, անունը Ազնիվ է։ Նա երեխա էր, դեռ 7-8 տարեկան, կամ գուցե 10 տարեկան, պիոներ էր արդեն։ Պիոներ էր եւ նրանք ընկերներով գնում են սովխոզի այգուց գողություն անելու։ Խնձոր են գողանում, լսում ծոցները, դուս գալուց պահակը Ազնևին բռնում է ու հարցնում է. «Ախոխա, քանի տարեկան ես?» ասում է. «10»։ «Բա անունը ի՞նչ է»։ ասում է. «Ազնիվ»։ ասում է. «Բա քու հարկում ար, խեսպասալ չէ, մկուտուր մծանաս, հետո անունը տինեն»։ Շուկայում կային խանութներ, եւ ամեն մի սովխոզ, ամեն մի գյուղ իր խանութը ուներ։ Եվ ամեն մեկը իրանց գյուղին յուրահատուկ ինչ-որ բան էր վաճառում։ Ասրիդային վաճառում էր կորնիձորի հանրահայտ գինին։ Եվ առավոտը քաղաքի ուտող խմողներից մեկը մոտենում է բանին, մի բաժակ խմում է այդ գինուց, ասում է. «Ասրիդայի, սա որ ծախում ես, քինել ես, ինչ առնես»։ Քաղաքի հումորասերներից մեկն էլ Յուրան էր, որի ածական անունը Լակ էր, այսինքն նշանակում է հումորասեր, կատակասեր։ Յուրան 10-րդ դասարան էր, իր մայրը տանում է Երևանում խնձոր ծախելու։ Ծախելուց պրծնելուց հետո նվերները առնում երեխեքի ներանացրած խանութից, ու հետ ավտոբուսը նստում է, հետ է գալիս մի 6-7 ժամ, մինչև տեղը հասնում, երբ ասում են արդեն Սիսիան ու համարյա տանն են, նա բացման նորից նվերները նայում աղջիկներին, սասրան, սասրան, սանրան, ես բասանուշկան էլ, մի հատ Յուրայի համար էլ բասանուշկա էր առնում, ես էլ Յուրայի սա, ու նայում է, տեսնում է, որ մեկը 40 ռազմիրա, մեկը 41, բայց դա արդեն ուշ էր, տեղը հասնում։ Երեխեքը վազելով գալիս է, «Մամայիմ համար ինչ ես բերել, սա քեզ, սա քեզ, սա քեզ»։ Յուրան արդեն մեծ տողա, փայլեցրած կոշիկներով երկրորդ հարկում սնայում. «Ակնեք, բայց դե ինչ ես բերել»։ Սնայում է վերև, ասում է. «Ախոխա, քեզ էտի միջուղդ բասանոշկա եմ բերել»։ «Դու որ ռազմեր ես հագնում»։ Ասում է. «Դե 40-41»։ Ասում է. «Կակրաս տենց էլ բերել»։ 2018 թվականին Գորիսը որպես անկախ պետությունների համագործակցության մշակութային մայրաքաղաք իր դռները կբացի բազմաթիվ հյուրերի առջև։ Քաղաքն ակտիվորեն նախապատրաստվում է հավուր պատշաճի դիմավորել հյուրերին, եւ այս առումով ճարտարապետների մտահոգություններն արդարացված են։ Գորիսը համաեգող տարի կդառնա ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաք։ Ճիշտն ասած, ոչ միայն ես, այլ նաեւ բոլոր գորիսցիները մեծ ակնկալիքներ ունեն, որ մեծ քանակությամբ տուրիստներ կգան,
մեծ քանակությամբ հյուրեր կգան, նրանք իրանց հետ կբերեն բազմաթիվ առաջարկություններ եւ պահանջարկներ, այսինքն հուշանվերների վաճառք, սննդի վաճառք, հագուստի վաճառք, մի խոսքով հյուրանոցները ծանրաբեռնված կլինեն, մարդիկ աշխատեն եւ հնարավորություն կունենան։ Աստվածտա այդպես լինի։ Բայց դրա հետ մեկտեղ նա մեծ պատասխանատվություն է քաղաքի համար, որովհետեւ այդ ընթացքում պիտի մեծ գործ արվի, քաղաքը մաքրվի, ասֆալտը նորմալացվի, շենքերը տեսքի բերվեն եւ այդ ընթացքում ստեղծվեն որոշակի ձեռնարկություններ, որոնք ի վիճակի կլինեն սպասարկելու այդ մարդկանց։ Դա հենց այնպես օթոմ ասված խոսք չի, մայրաքաղաքը, հա, բայց մայրաքաղաքը պիտի կարողանա այդ մեծ հսկով տուրիստներին սպասարկել եւ մնալու առումով, եւ ուտելու առումով, եւ ինչ որ բան ցույց տալու առումով։ Խորթային տարիները անցել են, նրանք այն չի, որ որոշակի բանկա ճանապարհ կա, այս ճանապարհով կգնաս, սա կտեսնես, հետո կգաս, սա կտեսնես, չէ, հիմա պահանջները ավելի շատացել են, տուրիստներն ավելի խստապահանջ են դարձել, նրանք ավելի շատ բան են ուզում եւ նրանց բոլոր տեսակի ցանկությունները, լինի դա գաստրոնոմիական, տեսանելի լինի տուրիստական օբյեկտը, թե քայլելու համար, թե մեքենայի համար, դրանք շատ են եւ հիմա պիտի աշխատվի ավելի շատ դրա վրա, որովհետեւ ամեն քաղաքի թույլ տված սխալից պիտի օգտվի մեկ այլ քաղաք, օրինակ 2013-ին Գյումրին էր ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաք։ Ինձ թվում է, որ պետք է արդեն ժամանակն է հանդիպել Գյումրիի, եթե ոչ բնակիչների, կամ գոնե ղեկավարների հետ, մշակութի պատասխանատուների, ասել ինչ չեն արել, որ հիմա պիտի արվի։ Դա ցանկալի բան է։ Մեծ սպասումներ ունեն այդ միջոցառումից Գորիսի մշակութի մարդիկ, հիմնականում նկարիչները։ Դե բոլորս հիմա գիտենք, որ նկարիչը դա անպաշտպան խավ է։ Հիմա շատերը ի վիճակի չեն նկար գնել, շատերին պետք չի հեջ դա, բայց նկարիչները սպասում են, որ կգա այդ պահը եւ այդ տուրիստներից 100 հոգուց գոնե մեկ ինչ որ մի բան կառնի եւ դա կդառնա իր ապրուստի միջոց։ Ընդհանրապես միջոցառումը որպես այդպիսի ինձ թվում է, որ լավը պիտի լինի։ Մնում է, որ մենք բոլորս հասկանանք այդ միջոցառման կարևորությունը եւ պատշաճ ձևով ներկայացնենք եւ մեզ, եւ պատշաճ ձևով ընդունենք հյուրերին։ Եվ շատ կարևոր հանգամանք է, որ մեզնից բացի առավել եւս ավելի շատ անգամ շատ ղեկավարությունը հասկանա դա եւ տեղ տա մշակութի մարդկանց։ Դրանք պարտադիր չի միայն նկարիչները լինեն, եւ երգիչները, եւ գրողները, ցանկացած քաղաք ներկայանում է առաջին հերթին իր արվեստագետներով։ Ցանկացած քաղաք պատմության մեջ մնում է իր ճարտարապետությունը, որովհետև երբ նայում ես ինչ որ մի լավ շենքի կամ շենքերի, ասում ես սա որ թիվա, ասում են ընդունենք այսինչ թվականի շենք, արդեն հասկանում ես, որ այդ տարիներին այս քաղաքը զարթոնք է ապրել, իսկ երբ շենքը խճուկ է, բան հասկանում ես, որ այդ տարիներին, երբ որ այդ շենքն են կառուցել, քաղաքը հեշտ բան չի ունեցել։ Ցանկացած դետալ նման միջոցառման մեջ կարևոր է, լինի դա գույն, լինի երկ, լինի գիծ, լինի քար, ամեն ինչը շատ կարևոր է։ Նույնիսկ երեխային դպրոց տանել, թե նա ինչ ձևով է դպրոց գնում, այդ տուրիստ եկավ, կտեսնի, կհասկանա այս քաղաքում ոնց են վերաբերվում երեխային, եթե երեխային լավ են վերաբերվում, ուրեմն ընտանիքը լավն է, եթե ընտանիքը լավ է, ուրեմն թաղամասն է լավ, եթե թաղամասը լավն է, քաղաքն է լավ, եւ այսպես շարունակաբար։ Անտեսել չի կարելի ոչ մի դետալ, ամեն դետալ իր տեղը ունի եւ պետք է մենք ուշադրություն դարձնենք ոչ միայն մշակույթի վրա, այլ ամեն ինչի։ Մշակույթը դա զուտ նկարչությունը, գծագրությունը, ճարտարապետությունը, երգերաշտությունը չէ։ Մշակույթը դա ամեն ինչն է, խոհանոցն է մշակույթ, հագնելն է մշակույթ, ամեն ուտելն է մշակույթ, ամեն ինչը մշակույթ է։ Եվ եթե դրանցից որևիցե մեկը չլինի, այդ շղթայի մեջ ինչ որ մի օղակ կպակասի եւ շղթան պակաս կլինի, կկտրվի օղակի։ Դրա համար անհրաժեշտ է, որ այսօր հաշվի առնենք այդ հանգամանքը, որ մշակութային մայրաքաղաք է, ուրեմն մշակույթ բոլոր բնակավարներում։